Kürkehaigi an Kieten und Tekeyan Shaduntai Mutsuna, das Namiakne Shabunak Yerav, Hayabach Bamuni, Hayagirumi, Mir Hamaskain, Baikari, Arachadarma, Tikerini. Mutsuna Garchatsmanats Mir Mushabutai Nashek Nerun, Nahansafen Tir, Anuns Mapur, Uanchapan Bachbanman. Das Tamiakner Sharunak, Tekeyan Mashagutain Mutsuna, Stanznetz Yev Gadaretz Ir Bardavorutunera, Partsrakun Nastijanik Badas Hanadurtiamp, Yev Kidagit Hansnautiamp. Harkeliner Ganer, Aizen, Gheravirenk, Hantisutian Panachoser, Tekeyan Mashagutain Mutsian, Verin Marmini Adenabet, Pzhishk, doktor Krikor Adanalian. Ramecek, doktor. Pari Erego. Kerashenor Serpazan, Aryabadiv Kerabayzar, Verabadveli, Arjanabadiv Kahan Hayrer, Mezarko Kelhavori Bados Aestani Arabitjan, Mezarko Yerespuhan Suryo Hurtarani, Mezarko Nerga Tishner Alibahai Gronagan Kakagan, Mishagutain Yev Paresiragan Gazmagel Butjuneru, Tangakim Paregamner. Askain Mergyanki Ailabes. Մտակնած երկնագամարին վրա ոչ մեկ այլ լույս այնքան աշխապայծար գերբով պայլադագած է ու բարեբախտաբար գշարունագե դագավին շողալ բոլոր խավարներեն վեր որքան մշակույթի փոցավար մեր չահա արդերգրի հայությունը ասկային գոյատևման հերոսական իր մակարունին իբրև առանցք Ամբողջովին հենած է ասկային մշակույթի եկեղեցու եւ դոգմիկ դաստիարակության գործոններուն, որոնք իրավմամբ կհանդիսանան ամենեն վավերական երաշխիքները ասկագերդումի բոլոր ներջիքերում։ Մեկ դեղված ենք այսօր հանդիսավորապես տորախմբելու 60-ամյա բանձալի հոբելյարը, Սպյուրքահայ պազմավաստակ մշակութային գազմագերբություններեն, Տեքեյան մշակութային միությանը, որ գյանքի գոչվազար ին այրուր 47 թվականին անմահանուն բանաստեղծ Վահան Տեքեյանի մեկ հատիկը այս գյանքին ու աշխարին ընդմիշտ պագերի ընդամենը երկու տարի ետք, Ուղեցույց ունենալով հանճարեղ քերթողին անշեղ հայրենասիրությունը եւ ասկային մշակույթի անորանսահման պաշտամունքը։ Հատկանշական է նաեւ այն իրողությունը, որ Տեքեյան մշակութային միությունը ծնուն տարավ նույն դարին, երբ ցուրտ պատերազմը սպարնակին գուքար վիթխարի խոչընդոտներ ծարացնելու Սպյուրք հայրենիք այնքան գենսական փոխհարաբերություններու դիմաց հետևաբար անրաժեշտ կդառնար նոր տեսակի աստակմը գամրջելու իրարու հիմնովին ներհակ վարչացևերու դակաբրող մեր ժողովրդի երկու հատվածները ասկային մշակույթի ծառայությունը ունենալով իբրև գլխավոր մտածելու որովհետև մեր ժողովուրդը Իր ծարավոր հուբարդ պատմության հնակույն շրջաններեն սկսյալ, միշտալ ավելի բարձր կնահատած է ոգեղեն արժեքները, քան աշխարհի կարստությունը, և մոլերանտ պաշտամունքով մնալ պարած է դարչած անից. Այսօր ևս, ասկային մեր գոյատևման ամենեն ապահով գրվանը, Հայաստանի մեջ թե Սփյուռքի տարածքին, ամենեն գայուն, ամենեն մնայուն քրավականը տարավոր եւ նորօրյա մշակույթի հետ մեր առնչությունն է։ Այս բոլորը նկատի ունենալով ռամգավար ազատական գուսակցության հովանավորությամբ ու ցուցմունքովը
Խումբը գաղափարաբաշտ եւ ասկանվեր գործիչներ Բեյրութի մեջ գիմնեին միությունը զայն մգրդերով հայոց բանաստեղծության իշխանին անունովը հիմնադիրները որոնք հետագա դարիներուն պիտի հանդիսանային ըստ բյուրքի ասկային քաղաքական ուղեկիցի մշակման ու առաջնորդության գլխավոր թերագադարներ են նաեւ այդ պահում Հավանաբար չէին գիտակցեր հագարակ իրենց ասկային նեսիլքին ու հերահաս երազներուն, որ իրենց այդ հիմնած միությունը արագ տապով իր բարերար թևերը պիտի տարածե սպյուրքի անխդիր բոլոր քաղտոջախներուն մեջ ստանա նույնիսկ Հայաստանի քաղաքացիությունը։ Տեքեյան մշակութային միության ագնհայտ նպատակները եղած են ու գմնան անփոփոխ։ Անաղարտ բահբանումը կարևոր մեր մշակույթին, սադարում անոր անգաշկանդ ուրժացումին եւ մասնավորապես անոր դոգմի գավանցին եւ գեներար ոգին փոխանցումը մեր նոր սերունդներուն, բայց նաեւ հիասքանչ մեր մշակույթին հաղորդ դարձնելով այս ժողովուրդներ Մշակութային գաբերու միջոցով ստեղծումը ասկամիչյան բարեկամական փոխհարաբերություններում Եթե նկատի առնենք անցնող դաստամյակներում քաղաքական արգա բազմամիսի փոթորգալից իրավիճակները նաև մեր ասկային կյանքը խորովող բազմաթիվ բույժերն անոնց դխուր հետևանքները նաև նյութական եւ այլ ղարքի սահմանապահումներ Աբա անվարան կարելի է հայտարարել, որ Տեքեյան մշակութային միությունը անցնող դաստամյակներուն ցերծկած է բացառիկ հաջողարդյունքներ։ Վգա աշխարի ամբողջ տարածքին դաստամյակները ի վեր գազմագերբվող բազմահարյուր բարձրորակ հանդիսություններն ու միջոցառումները հայրենիքի մեջ տեսփյուրքի տարածքին միության սեփական գրտարաններուն ընդմեջ են ճամփվող դոգմիկ ասկային որակյալ դաստիարակությունը միության գետրոններում մեջ ու անոր շուրջը դիրող գենսունակ մտնոլորդը դարադեսակ բարձրաճաշակ գրադարակությունները քրական եւ մշակութային հեղինակավոր մրցանքները երդասարտական եւ բադանեգան աշխուժ գենսահորդ շարժումները 60 տարիներու ընթացքին Աշխարի մոդ ու հերոան գյուններու վրա արցանակրված բազմաթիվ բայլուն հաջողություններով ամրակրված բազմապեղուն վաստակը անդարագույս կգազմե Տեքեյան մշակութային միության հաղթանակի արդարթապնե բսանը Այս բոլորը վավերակրված երբով թրոշմված կմնային ասկային մեր դարեկրության մեջ Գասագային ավելի կարևորը Արավել եւս նշանակալին, որ միշտ չէ որ տեսանելի այն, որ Տեքեյան մշակութային միությունը իր սերն ու կուրկուրանքը հանդեպ ասկային մեր մշակույթին միշտ անկակդելի օրեն շահախված բաց է անշեղ հայրենասիրության հետ։ Քանի որ միությունը հավատացած է, որ ասկային բնույթ ունեցող որևէ ճիգ իմաստավորվի Հոգի գստանա միայն ու միայն հայրենիքի հետ առնչակցելով։ Իսկ ճշմարիտ հայրենասիրությունը երբեք պայմանավորված չի կրնարնալ հայրենի սուրբ հողին վրա ծածանող թրոշի գույներով։ Քանի որ ժողովրդին ու հայրենիքին զարայությունը երբեք չի համտուրժել պայմանական պատճառաբանություններ, որովհետև հայրենասիրությունը գիտակցված ամբողջական ինքնամատուցում է որը երբեք սակարգելի չէ ու չի ակնառվում։ Տեքեյան մշակութային միությունը 60 տարիների ի վեր թավանած եւ հորթարած երկով ներշնչած է անշեղ ու անփասիր հայրենասիրություն, նույնիսկ քաղաքական հետապնդումներու ներքո։ Եվ սա է միության ամենը խոշոր նվաճումը։ Բարեկամներ, ժողովուրդներու պատմության մեջ եղած են շարժումներ, որոնք քանի մտարի, քանի մտաստամյակ խոր աստեցություն թողած են շրջապատին վրա սակայն ժամանակի տավալումով առնու կորսում ցուցած են իրենց ուշքունություն ու նշանակությունը եւ անցած պատմության փոշետատաղի չերուն եղած են նաեւ ուրիշներ
որոնք խոր արմատներ արձակած են իրենց ձունուն տարած ժամանակաշրջանի մեջ, եւ ընդցուղած ճյուղերը երկարելով դեպի հաջորդող դաստամյակներ, յուրաքանչյուր նոր դարվա հետ ծերծկած են նոր որակ, նոր իմաստ, առանց նվազագույն իշչապով շեղելու իրենց սկսնական հիմնական նպատակներին։ Այս խումբին կպատկանի Տեկեյան մշակութային միությունը, վկա նոր 60 տարիներու վրա երկարող գործունեությունը և այսօրվա ներկան։ Արդարև մեր ասկային գյանքին մեջ գործող յուրականչուր գազմագերբության գոյության պատճառը, ուժի աղբյուրը և գործունեության արժեչապը իր մատուցած ծառայությունն է մեր ժողովրդին։ Այսպես ընբռնեց Տեկեյան մշակութային միությունը ինքնին։ Եվ այս միությունը չեղավ սովորական գազմագերբությունը, այլ եղավ մեր այն գազմագերբ և սպուրկատարած կառույցները մին, որ իր ամբողջանը վեր ու հանցնարու մասնակցությունը բերավ մեր ասկային գյանքին բոլոր բնակավարներու մեջ, բոլոր մագարտակներու վրա։ Չարտված, դեղահանված, աշխարհի 4 ցանկերը ցիրուսան եկած մեր ժողովրդի հավաքական գյանքը գազմագերբող, անոր հավաքական գյանքը մշակութային արժեքներով և ասկային դեսիլքով ունավորող գազմագերբություն մը եղավ այս միությունը։ Այս միությունը դարձավ այն ոսկի օղակներեն մին, որը կամրջեց հայրենիքը սպիրկին, սպիրկը հայրենիքին։ Բարեկամներ, յուրականչուր գազմագերբության դարետարձը տոն է յուրականչուր հայ մարդու համար։ Յուրականչուր գազմագերբություն նաև անհրաժեշտ է, երբեմն արժևոր է և վեր արժևոր է իր անցած ճանապարհը։ Եվ վստահ ենք, որ Տեկեյան մշակութային միությունը 60 ամյակի արիթով գարժևոր է իր անցած 60 տարիներու գործունեությունը և կկատարի ծրագրումը այս կարևոր հաստատության հետագա գյանքին և ուղին։ Արժևորում և ծրագրում, անաչար և առարգայական մոտեցումով, հարաչատեսիլ հավատքով ու ոգիով, այս ոգիով հանսարությամբ, այս գիտակցությամբ ու կաճությամբ անհրաժեշտ է մեր ասկային գյանքի մեջ գործող յուրականչուր գազմագերբություն վերարժևորե իր գործունեությունը։ Չի պավեր միայն անցյալի ցեփերումներով հպարտանալ, ուրախանալ, բավական չէ միայն անցյալի իրագործումներու չհագիրը դառնալ, անհրաժեշտ է նաև դեպի ապագան բացվել ապագային խորաթապանց կունության ենթարկել մեր ժողովրդի գյանքի մեջ արգա դժվարություններն ու մարդահրավերները և զանոնք հաղթահարել նոր իրագործումներով, դառնալ նոր իրագործումներու ռահվիրան։ Տեկեյան մշակութային միության 60 տարիներու հաղթական երթը այսօր մեզի կներշնչի այն հաստատ համոզմունքը, որ այս միությունը անխախ հավատքով, անպեգանելի վիճրականությամբ նաև նորոգ ծրագրումով պիտի շարունակե իր սրբազան առաքելությունը, որպեսզի իր նպաստը բերևոր զարգի և ուրջանա մեր թարավոր, բայց մշտանորոգ մշակույթը, և ընդմիշտ աջին ու զարգանան կաչարի մեր ժողովուրդն ու հավերժական մեր հայրենիքը։ Եկեք այսօր այս հանդիսավոր պահում բոլորս խոնարին հիշատակին առջև այն բոլոր նվիրական անուններուն, որոնք որպես առաջնորդ հիմնացիր ղեկավար թեշարկային վարեցին մեր բոլոր ասկային գարույցներ ու գյանքն ու գործը, ու այս պարակային Տեկեյան մշակութային միությանը հասցնելով զայն իր գյանքի 60-րդ տարեթարցը։ Փառք ու բադի մեր ժողովրդին և անոր ծառայության համար գյանքի կոչված Տեկեյան մշակութային միության։ Շնորհակալ եմ։